Լոռու մարզի Արևաշող համայնքն ունի 1200 տնտեսություն եւ 3300 բնակիչ։ Համայնքապետ Պերճ Պապիկյանի խոսքից պարզ դարձավ, որ համայնքում խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Ճանապարհները նորոգված են մասնակի, որոշակի հատված նորոգման կարիք ունի։ Դպրոցի շենքը նույնպես մասնակի նորոգման կարիք ունի։ Ընդհանուր առմամբ խմելու ջրի ցանցը լավ վիճակում է, սակայն կան թաղամասեր, որտեղ կա ջրի մատակարարման խնդիր։ Որոշակի հատվածներում ցանցի մաշվածության պատճառով խնդիրներ են առաջանում։ Համայնքի ղեկավարը նշեց, որ բազմաթիվ հարցեր լուծվում են համայնքի բյուջեով, սակայն որոշ ները ֆինանսական մեծ ներդրում են պահանջում եւ մնում են չլուծված։ Գլխավոր խնդիրը ասֆալտապատ ճանապարհի կեսը մնում է ամենագլխավոր խնդիրը։ Կարկտակ կայան չունենք, դաշտեր չունենք, որը չլուծվող հարց է։ Անի Հարությունյան, մոլորակ։